Բարիօր, դուք դիտում եք առաջին լրատվականը, ես Ժիրայր Ոսկանյանն եմ։ Օրերս Արմեն Բիլյանը հայտարարեց, որ 25 տարվա ազատազրկման է դատապարտվել և Ժիրայր Սեֆիլյանին պատասխանատու է համարում հիշ նկատմամբ սուտ մեղադրանքների առաջադրման և դատապարտման համար ու իշխանությունների հետ գործարքի գնալու մեջ է նրան մեղադրում։ Այնուհետև եղավ Ալեք Յենիգոմշյանի հրապարակային հայտարարությունը, որտեղ ասվում է, որ Արմեն Բիլյանի նկատմամբ աղաղակող անարդարության հարցում վերջ է դնում հրապարակային լռությանը և կեղծիքը պարտակելու մեջ մեղադրում նրա նախկին զինակիցների ղեկավարներին։ Այս հայտարարություններին ևս սեղան պատասխան հայտարարություն, մասնավորապես ազգային ժողովրդավարական բևեռի խորհրդի անդամ Վարուժան Ավետիսյանի կողմից, ով այժմ մեր տաղավարում է։ Բարև ձեզ։ Պարոն Ավետիսյան, նախ սկսենք մեղադրանքներից, հա՞։ Եվ այսպես մասնավորապես Բիլյանը նշում է, որ բացի ՀԿՑ քննիչ խմբից և դատախազությունից 2016-ից իմ դեմ սպանության կեղծ մեղադրանքի համար ես պատասխանատու եմ համարում Ժիրայր Սեֆիլյանին ու նրա մի քանի գործընկերներին, դրանով գործարք են գնացել իշխանությունների հետ, այնուհետև պարոն Յենիգոմշյանը նշում է, որ կարևոր պատասխանի սպասող հարց է այն, թե ինչու Ժիրայր Սեֆիլյանը և խմբի 1-2 ղեկավարները համառորեն պարտակում են ճշմարտությունը, ոչինչ չեն անում անարդարությունն ուղղելու և դրանում դառնում իրավապահ համակարգի հանցագործ հանցակիցներ։ Խոսքը ոստիկանին վիրավորելու և այլն այդ մեղադրանքի մասին էր, խնդրեմ ձեր մեկնաբանությունը, ինչու է լռում Ժիրայր Սեֆիլյանը և նրա շրջապատը, ենթադրաբար նաև դուք բոլորդ, ինչու՞ն է խնդիրը։ Ես չեմ լռել, ես պատասխանել եմ, հանգամանալիս ներկայացրել եմ իմ մոտեցումները, բայց միջև հարցին անդրադառնալը 2-3 րոպեով կուզեի տեղափոխվել, բոլորս միասին, որ տեղափոխվեինք, այն ամբողջական տիրույթ ան իրական տրամաչափի մեջ, որի հետևանք այս ամենը և որի մեջ մենք ենք և որի դրա մեջ լինելու պատճառով մենք ուղակի գահավիժում ենք և որպես ժողովուրդ և որպես պետական պետություն։ Մենք ցավոք սրտի երկար ժամանակ գաղութացված վիճակում լինելով դարձել ենք փոքր ճշմարտությունների հասարակություն։ Չեմ ուզում ժողովուրդ ասել, թե պետ շատ խիստ չէր լինի դա, բոլորս ենք դրա մեջ և բոլորս ենք դրա կրողները, չստացվի, թե ես դուրս եմ դրանից կամ ինձ դուրս եմ դնում, ոչ, ես էլ ունեմ նման խնդիրներ և դա բնորոշ է մեզ։ Մենք փոքր ճշմարտությունների ենք անընդհատ հետևում, ինչի պատճառով մենք կորցնում ենք ամբողջական ճշմարտությունը, իսկ փոքր ճշմարտությունը իրականում կեղծիք է, ճշմարտությունը միայն լիակատար և ամբողջական է ու փոքր ճշմարտությունների հետևելով մենք նմանվում ենք մի մարդու, որ անընդհատ նայում է փչացած ժամացույցին և փորձում է ժամը իմանալ։ Բնականաբար օրվա մեջ 2 անգամ ճիշտ ժամը կտեսնի, բայց մնացած բոլոր պահերին ժամացույցը ցույց չի տալու իրական ժամանակը։ Այն մենք այդպիսի վիճակում ենք և փոխանակ, օրինակ այստեղ, սա որպես օրինակ եմ ես դիտարկում, փոխանակ խոսվի ապստամբության պատճառների, ապստամբության իրավունքի, ապստամբության պատճառների, դրանից հետո շարունակվող այդ խեղկատակ չակերտավոր դատավարության, ինչև որս տեղի ունեցող այս հալածանքի ուրացման, այս կատարյալ համահասարակական անբարոյականության մասին առանձնացվում է ապստամբներից մեկը, որի վիճակը բնականաբար մարդկայնորեն ազդում է հարգարժան մարդու Ալեք Յենիգոմշյանի խղճի վրա և այդ հանգամանքը ուրճացվելով վերածվում է այս երևույթին, այս խոսակցությանը ու մենք նորից հայտնվում ենք փոքր ճշմարտությանը գերի լինելու, փոքր ճշմարտության գայթակղությանը հանձնվելու այդ խնդրականի առաջ ենք կանգնում։
Փոխանակ կրկնում եմ, խոսենք, եթե արդեն գանք այս թեմային, էլի, փոխանակ խոսենք այն մասին, որ եղել է ապստամբություն, որ ի վերջո ապստամբ ենք, թե ոչ, ի վերջո ինչի մասին է խոսքը, եթե մենք աղութային կեղեքիչ ցեղասպան համակարգի դեմ ենք դուրս եկել, և ամեն մեկս որևէ ձևով դուժել է, մարդիկ են չէ մահացել, ի վերջո տղաներից մահացել են, հաց բերողին տանջամահ են արել, Արայք Խանդոյանին այնպիսի դաժանությամբ են ծեծել, որ այդ հիվանդության հետևանքով, ըստ էության անուղակի ձևով այդ հիվանդության հետևանքով նա մահացավ. Էլի շատերը կան, որ շատ վատ վիճակում են, շատերը կան, որ ընտանեկան շատ ծանր խնդիրներ ունեն, պարոն Ենիգոմշյանը նշում էր Արմենի խնդիրների մասին, իհարկե դա շատ ցավալի է, բայց նույն սմբատը 25 տարվա ազատազրկման է դատապարտված, ինչու սմբատը արդարացի օրեն է դատապարտված, բնականաբար ոչ, և ինչու պետք է մենք մտնենք այդ փոքր ճշմարտությունների, այսինքն իրականում կեղծիքների դաշտ. Իմ պատասխանում, ես պարոն Ենիգոմշյանը պատասխանելով, որ ինքը գիտի թե չգիտի, մի փոքր թեկուզ ասացիս դեմ գնամ, և ես էլ մի փոքր ոտք դնեմ այդ փոքր ճշմարտության դաշտ. Եթե ասում է, որ ես չգիտեմ, որովհետև այնտեղ չեմ եղել, հիմա ինչ տարբերություն, ինչ հեռավորության վրա չեմ եղել, չէ, ես էլ այնտեղ չեմ եղել, և ես ոչ կամ Ժիրայր Սեֆիլյանը ոչ քննիչ ենք, ոչ դատախազ ենք, ոչ դատարան ենք, ոչ պետություն ենք, ինչ է մեզնից ակնկալվում, ակնկալվում է, որ մենք ինչ անենք, եթե խոսվում այն մասին, որ հեղինակությամբ կարող ենք ազդել ինչ-որ բաների վրա, ասենք ինչ անենք, խոսակցություններ տարածենք խմբի անդամների շրջանակում, որ լավ կլինի, ով արել է գնահանձնվի, և այլն և այլն կներեք, բայց Ալեք Ենիգոմշյանը պակաս հեղինակություն չուներ, կրկնում եմ, հատուկ մի պահ ոտքս դրեցի ուղակի օրինակի վրա ցույց տալու համար, ոտքս դրեցի փոքր ճշմարտության ճահճի մեջ, հետո հետ եմ քաշում, ցույց տալու համար, որ դա անտրամաբանական, անարդար, ոչ ճշմարիտ ճանապարհ է, և ոչ արդար, ոչ ճշմարիտ խոսակցության թեմա է. Մենք ապստամբել ենք, շատ ճիշտ ենք արել, լավ ենք արել, ինչպես ասում են, կարող ենք նույնիսկ, ինչպես ժամանակին մեր տղաներից մեկը ներողություն խնդրեց ժողովրդից, որ ավելի շուտ չենք արել, և չենք կարողացել անել այն ամենը, ինչ որ պետք է արվեր, և ընդամենը դրա հետևանքով պատերազմը վտանգը ոչ թե չեզոքացվել, այլ ընդամենը 4 տարով երկարաձգվել է, իհարկե մեծ ժամանակ տրվեց մեր պետության այս ժողովրդին, բայց մենք չկարողացանք օգտվել այդ հնարավորությունից, և ընդամենը սա ենք ասում, բոլորը ապստամբներ են, անկախ հետագայում մեկի երկուսի դրսևորած այլ վարկից, և բոլորը անպարտ են օրենքի առաջ, և արդարության, ճշմարտության մասին խոսելուց պետք է խոսենք ամբողջական ճշմարտության մասին, բոլորի մասին, և եթե այդ միջակայքում օրինակներ, ավելի ցցուն օրինակներ բերելու կարիք է առաջանում, ապա այո, պետք է բերել Սմբատ Բարսեղյանի և Արմեն Բիլյանի անունները, բայց ոչ ապստամներին իրար հակադրելու, ոչ նրանց կշերքի վրա դնելու, և դրանով իսկ կամաթ է ակամա համակարգին ծառայելու ձևով, որովհետև եթե դու ապստամբել ես համակարգի դեմ, բայց հետո իրեն լծակ հնարավորություն ես տալիս քո վրա ազդելու, քո նկատմամբ որոշակի տրամադրություններ ստեղծելու, ապա դու կամաթ հեակամը ծառայում ես համակարգին, այսինքն դու դավաճանում ես այն գործին, որի համար, այն գաղափարին, որի համար դու կյանքը դրել ես Զոհասեղանին, հիմա նրանք ծառայում են համակարգին, ակամա այդպես է լինում, տեսեք, ես չեմ ասում, որ մարդիկ, և քավլիցի ես ինչպես կարող եմ օրինակ Ալեք Ենիգոմշյանի մասին այդպեսի բան ասել, չէ, Ալեք Ենիգոմշյանը ինքնին արժեք է, խոսքը վերաբերում է ոչ ճիշտ դիրքավորմանը, փոքր ճշմարտության հետևից գնալով մեծ ճշմարտությունը ակամա ոտնահարելուն, խոսքը սրա մասին է, ես ասում եմ, մարդու խղճի բանալին հայտնվել է չար ձեռքում, ընդամենը,
Սա է հետևանքը, ես ավարտեմ, եթե թույլ կտաք, եւ ես այդ ամենը բացատրում եմ այո հայեցակարգային մոտեցումների, որպես հայեցակարգային մոտեցումների հետևանք, որ նաեւ դրսևորվում է արտաքին քաղաքականության հետ կապված մոտեցումներով. Ամեն ինչ իրար հետ կապված է, ամեն ինչ, եթե դու ունես փակուղային մտածողություն, որ ռուս-թուրքական թակարդից դուրս աշխարհ իրականություն գոյություն չունի, մենք աշխարհին պետք չենք եւ ուզենք չուզենք այս իրավիճակում ենք, լինելով մեծ հայրենասեր, փաստորեն ընդունում ես, որ մենք պետք է մնանք գերության մեջ, ուրեմն դու կարող ես նաեւ թողնել ամբողջական ճշմարտության ճանապարհը եւ ընգնել փոքր ճշմարտությունների դաշտը. Սա անպայմանորեն, օբյեկտիվորեն միմյանցով պայմանավորված է. Եվ այդ էր պատճառը, որ ես իմ պատասխանում նշել էի, որ կան համապատասխան մոտեցումների տարբերություններ եւ դրանցից է բխում. Այսինքն այստեղ խոսքը կարճ ասած հայացքների, մոտեցումների տարբերություններից է բխում։ Ես մտածում եմ, որ մենք այո կարող ենք, մեր ժողովուրդը կարող է այս վիճակից դուրս գալ, մենք կարող ենք հաղթարել ռուս-թուրքական թակարդը, դրա համար մենք պիտի չխեղճանանք, դրա համար մենք պիտի չհաշտվենք իրականության մեջ հետ, եւ այդ պատճառով մենք պետք է առհամարենք այդ կայսրական համակարգի ենթահամակարգը, որ այստեղ մեզ կառավարում է, մենք պիտի առհամարենք այդ դատարանը, պիտի առհամարենք իր օրենքը, իր կարգ ու կանոնը, իր ամեն ինչը, եւ դրա վրայով անցնելով մեր ժողովրդի հետ միասին գնանք դեպի ազատություն։ Մյուսները ասում են, որ ոչ, ընկել ենք, պիտի քաշենք, ամեն մարդ պիտի իր գլխի ճարը տեսնի, դե հիմա թող նա չնստի, մյուսը նստի, կամ նա շատ նստի, ինչի, երկու-երեք ամսից հետո ես հայտնվելու եմ բանտում, եթե այսպես գնա, եւ բոլորս միասին, ի՞նչն է տարբերությունը։ Պարոն Ավետիսյան, տեսեք, որքան էլ հա, որ մենք կարող ենք ընդունել ձեր ասացները, նույն դատական համակարգի մասին, ստեղծված իրավիճակի մասին, աշխարհաքաղաքական տարածաշրջանային ռուս-թուրքական թակարդի մասին եւ այլն, բայց կա փաստ, հա, ընդհանրապես դատական համակարգություն, չէ՞, կար դատական process։ Դա դատավարություն չէ։ Ինձ համար չէ։ Ֆորմալ իմաստով կար այդպիսի գործընթաց, չէ՞։ Ֆորմալ իմաստով։ Հիմա վերադառնամ ձեր նախկին ասացին, հա, եթե մենք առհասարակ 2016-ի գործողությունները դիտարկում ենք, այո, այն դիտարկում ենք ամբողջի մեջ կազմակերպված գործողություններ, բայց դրան արդեն հաջորդած իրադարձությունները թե ինչպես են զարգանում, յուրաքանչյուր ոք տարբեր իրավիճակում արդեն դրսևորում է այլ գործառույթներ, գործողություններ, ու գուցե նախապես մշակված են եղել, թե ով ինչ է անելու այսպիսի իրավիճակում, այնպիսի իրավիճակում, կամ ով ինչի է պատրաստ, կամ ինչի համար է պատասխանատու։ Հետևաբար դա այդ գործողությունները պետք է արդեն ամբողջից դուրս արդեն նաև առանձին-առանձին դիտարկել։ Հիմա Բիլյանի դեպքում ամբողջի տրամաբանությամբ, բայց տրամաբանությամբ շատ լավ, ամբողջի տրամաբանությամբ Բիլյանի դեպքում տվյալ պարագայում Արմենը եւ պարոն Ենիգոմշյանը ամբողջի տրամաբանության մեջ, ամբողջի մեջ չեն տեսնում, ամբողջի տրամաբանության դիրքից չեն տեսնում, այլ առանձին են դիտարկում։ Տեսեք, որովհետև Բիլյանին մեղադրում են, այսպես ասած, մարդասպանության մեջ, ոստիկանին, նա վիրավորել է, այնուհետև դրա հետևանքով մահացել է, եւ այլն 25 տարի ազատազրկում, այսպես շարունակ։ Բայց այս մարդիկ վստահ պնդում են, որ դուք ներսում գիտեք ով է եղել իրական կրակողը, այսպես ասենք, բայց պատիժը անարդարացիորեն կրելու է ինքը։ Ես այդ հարցին պատասխանեցի, որ ես ականատես չեմ եղել, ես իմ հայտարարություններում բազմիցս նշել եմ, որ Բիլյանը եւս այդտեղ չի եղել, ես տեսել եմ Բիլյանին այլ վայրում, այդ մասին ասել եմ նաեւ այսպես կոչված դատարանում զուտ այն պատճառով, որպեսզի դա կարևոր հարց է հասարակությունը իմանա, ես ուրիշ ցուցմունք չեմ տվել, եւ որպեսզի հնարավորություն առաջանա, եթե քաղաքական այդպիսի որոշում լինի, Բիլյանի խափանման միջոցը փոխի։ Դուք շահագրգռված եք, որպեսզի Բիլյանի մասով հանվի այս մեղադրանքը։ Անշուշտ։ Եվ բայց հարցը էլի կրկնում եմ, ամբողջի տրամաբանության մեջ, այսինքն ոչ թե Բիլյանի մասով հանվի ու վերջ, բայց Բիլյանի մասով եւ բոլորի մասով հանվի, որովհետեւ բոլորը ապստամբներ են։ Տեսեք, Բիլյանը ներսրտում է, բոլորս ապստամբներ ենք, չէ՞, պետք է հանվի մեղադրանքը։ Այո։ Դրան գումարած, ասում է, ինձ էլ մեղադրում են մի բանի համար, պլյուս այդ մեղադրանքին, որը ես չեմ արել։ Եկեք ձևական առումով անցնենք ձևական տրամաբանության կառուցակարգերի դաշտ։ Նույնն է, որ չտար Աստված, ասենք Բիլյանի վրա օրինակ չբերեմ, Պողոսի եւ Պետրոսի։
Պետք է Պետրոսի վրա կրակեին եւ սպանային, կրակել են Պողոսի վրա, նրանգերոջ վրա եւ նրան են վիրավորել կամ լավ, վիրավորել են կամ չեն սպանել։ Եվ ինքը ասում է, որ ինչու պետք է ին վրա կրակեին, թող քո վրա կրակեին, չէ՞ որ դու էիր այդ ուղությամբ կրակ արձակել, դե թող քո վրա կրակեին։ Սա այս մակարդակի, այս տիպի, այս որակի խոսակցությունը, հասկանում եք։ Դուք վստահ եք, որ նույն օրինակ Ժիրայր Սեֆիլյանը տեղյակ չէ նրբություններից, այն նրբություններից, որ մասին խոսում է Յենի Գոմշյանը եւ Բիլյանը, որոնք կարող են օգնել Բիլյանին դուրս գալ այս մեղադրանքից։ Ես կրկնում եմ, մենք մերժում ենք համակարգը, մենք ապստամներ ենք, ով իրեն արդեն չի համարում ապստամբ, դա իր գործն է, ովքեր իրենց համարում են ապստամբ, այդպես չեն կարծում, ունեն ամբողջական ճշմարտության հետևելու նկարտում եւ հետևում են դրան։ Երևի տեսած կլինեք տղաներից մի քանիսի արձագանքներին, այդ թվում օրինակ Սերգեյ Գյուրեղյանի արձագանքին, եւ կարծում եմ դրանով ամեն ինչ ասված է։ Իսկ Աստծո, մենք հատուկ դասընթացներ չենք անցկացնում որևէ մեկին որևէ բան պարտադրելու, որևէ բան ասելու, նրանց ճիշտ ու սխալ բացատրելու, այ հիմա այս իրավիճակն է ինձ ստիպում, որ ես նման բաներ խոսեմ, իսկ հնարավոր չեմ խոսում այդպիսի երևույթների մասին, եւ դա այդպես ճիշտ եմ համարում, որովհետեւ ամեն մարդ ինքը պետք է հասկանա, թե որն է ճշմարտության հատիկը, եւ ըստ այդ մել այդ հատիկից իր համար ծլեցնի, աճեցնի, ջրի, մեծացնի ճշմարտության ծառը։ Ուրիշ մարդկային ուրիշ մոտեցում չի կարող լինել, կամ դու հավատարիմ ես մնում քո գաղափարին, քո գործին, կամ հրաժարվում ես դրանից եւ անձնական շահերի, անձնական պահանջմունքների, անձնական կարիքների տիրույթ ես գնում։ Ես չեմ ուզում որևէ մեկին դատապարտել, բայց դա մարդու ընտրությունն է, եթե մարդը գնացել է այդ տիրույթ, կներեք, ես չեմ գնացել եւ ես պարտավոր չեմ ընդունել իր ընդունածը, իր չափանիշները։ Մարդը այդպես է արել, իր գործն է։ Ես եւ մյուս մեր ընկերները ամեն ինչ անելու ենք, որպեսզի Հայաստան ազատագրվի, եւ ըստ այդմ ազատագրվեն նաեւ այսօր ռազմագերիներ Սմբատ Բարսեղյանը եւ Արմեն Բիլյանը։ Վաղը կրկնում եմ, եթե շարունակվի, ամիսներ շարունակվի, մենք եւս հայտնվելու ենք նույն վիճակում, որևէ տարբերություն մեր միջև չկա։ Իսկ եթե որևէ մեկը սա առասարակ եմ ասում, կարծում է, որ Հայաստանը 25 տարի կարող է այս ռեժիմում գոյատևել, որ այսօր ջարջախված, կապիտուլյացիա ենթարկված, անգամ իր բանակի տոնից խուսափող Գերագույն գլխավորի պաշտոն զբաղեցնող, շտաբի պետի պաշտոն զբաղեցնող, գեներալների պաշտոն զբաղեցնող անձինք կեղծ կորոնային կպնում եւ որպիսի խուսափեն այդ թելադրանքով, թուրքական թելադրանքով խուսափեն այդ արարողությանը մասնակցելուց, այսպիսի վիճակներում եթե մենք մնանք, եթե մենք պիտի Նիկոլի օլիգարխների, մի քանի օլիգարխների սպասարկման տարածքի վերածվենք թուրքական ծոցում, երկու թուրքական պետությունների ծոցում, եթե մենք պիտի դրան վերածվենք, թափանցիկ տարածք դառնանք, ապա չարաչար սխալվում են բոլոր այն մարդիկ, որ մտածում են, թե իրենք կապրեն, լավ կապրեն եւ այլն եւ այլն։ 20 տարի հետո Հայաստան եւ հայություն այստեղ չի լինելու։ Ուրեմն եկեք չընգնենք այդ, կրկնում եմ, տեսեք, ես ասացի, որ չէ ամեն ինչ իրար հետ կապված է։ Եթե մարդ մտածում է, որ ուրիշ տարբերակ չկա, մենք պետք է մնանք ռուսի սապոգի տակ, որպեսզի թուրքի յաթաղանը մեր գլուխը չկտրի, բնականաբար նա արդեն ընդունում է, որ ռուսի սապոգը պիտի 25, 30, 50 տարի այստեղ մնա, ու Արմեն Բիլյանն էլ պիտի 25 տարի բանտ նստի։ Նկատի ունեք իշխանություններին։ Ոչ, նկատի ունեմ Արմեն Բիլյանին եւ Ալեքսեյ Գոմշյանին։ Բայց չէ, մարդիկ ասում են, ոչ թե ասում ենք մնանք, չգիտեմ, Ռուսաստանին, ավելի մոտ լինենք, ավելի խորը կամ չգիտեմ ինչ, ասում են ուղղակի այս պահին։ Ուսում են, ասում են ուրիշ տարբերակ չկա։ Չէ, այս պահին նույն օրինակ Միացյալ Նահանգների հետ դժվար ունենանք ռազմավարական ինչ որ հարաբերություններ են իմաստով, արդյոք Միացյալ Նահանգները նախ մեզ այդպեսին դիտարկում են, թե ոչ, եւ երկրորդ արդյոք այս տարածաշրջանը ներկայացած ինք այն թեմա։ Չէ, այն մի քանի հարց այնտեղից ու անցնենք։ Ես լավ, արագ ասեմ սրա մասին եւ կառավարման հանգամանքը, կառավարման գիտության, կառավարման արվեստի հանգամանքը պետք է չանտեսել։ Ուրեմն պետությունները համակարգեր են։
Եվ այդ համակարգերը բնականաբար իրենց բազմապիսիությամբ նույնը չեն։ Կան ավելի բազմապիսի, այսինքն ավելի բարդ, ավելի պարզ, ավելի բարդ համակարգեր, կան ավելի պարզունակ, ավելի փոքր, ավելի մեծ, ավելի այնպես, այսպես եթե սոխի տարբերակով մտածենք, այո, թե ավելի շատ պատմուճաներ ունեցող համակարգ եւ կա ավելի փոքրիկ, ավելի քիչ պատմուճաներ ունի խոսքը։ Հիմա Ամերիկան որպես եւ առասարակ կոլեկտիվ արևմուտքը որպես գեր ամենա հզոր համակարգ, ամենա բազմապիսի համակարգ ունակ են իրենց հարաբերությունների դիրույթում ներդաշնակելու անգամ թշնամի համակարգերի, օրինակ Հունաստանին եւ Թուրքիային, միշտ դեռ մի կողմ ենք, այսինքն բոլոր այն փաստարկումները, որ Ամերիկան այս առումներով ունի Թուրքիայի կարիքը, այդ պատճառով նա մեր կարիքը չունի եւ մեզ որպես կեր մատուցելու է Թուրքիային, որ Թուրքիան ուտի մեզ ուժեղանա եւ հարցակվի օրինակ իրենց սիրելի Ռուսաստանի վրա, սա այս գիտության կողմից մերժվում է, հասկանանք էլի, աշխարը միատեսակ չէ, միակողմանի չէ, այդքան մակերեսային ու պարզունակ չէ, կրկնում եմ, եթե Հունաստանին եւ Կիպրոսին կոնկրետ Ամերիկայի միացյալ նահանգները ուղիղ ձևով պաշտպանում է Թուրքիայի ոտնձգություններից, պատկերացնում են, ի՞նչ կլներ Հունաստանը եւ մասնավորապես Կիպրոսի հետ։ Եթե Ամերիկայի միացյալ նահանգները կներեք մի քիչ խոսքից պարզունականացման համար Կիպրոսի ձկնորսական մոտորանավակների հետ միասին իր ահռելի նավատորմով զորավարժությունները անցկացնում Թուրքիայի սահմանների մոտ, պարզ է չէ ինչ է կատարվում եւ ինչ է անում Ամերիկայի միացյալ նահանգները։ Առավելևս, որ նույն մարդիկ խոստովանում են, որ արդեն այն չէ Թուրքիան Ամերիկայի համար, հաստատ արդեն ռազմավարական դաշնակից չէ, բայց դեռ պետք է Ամերիկային։ Դուրս գանք, կրկնում եմ, փոքր ճշմարտությունների տրամաբանությունից, հակառակ պարագայում կարող ենք խճճվել դրա մեջ եւ հիմնական գործը, որն է Հայաստանի ազատագրությունը, մոռանալ եւ սկսել իրար բզկատելով զբաղվել, իսկ թշնամին սպասում է։ Երկու հարց եւ վերադառնում ենք դրան, այսինքն որքան ես հասկանում եմ, դուք բացառում եք նաեւ այն պնդումները, որ խմբի ներսում այսպես ասենք դավաճանել են, հա, իրենց զինակից ընկերներին, սա մեկ, եւ երկրորդը, արդյոք վերջապես եղել է գործարք ռեժիմի հետ, թե ոչ։ Գործարքի վերաբերյալ ես պատասխան տվել եմ եւ դա տրամաբանության, ուղղակի պարզունակ տրամաբանության ոլորտ է։ Այդ դեպքում ինչու հետաձգվեց պատերազմը 4 տարով, ինչպես դուք նշեցիք։ Ինչ կապ ունի գործարքը։ Չէ, դուք կանխատեսում եք ունեք միլիոնի մեղադրանքը, չէ՞։ Չէ, եկեք տարբերենք իրերից աշխարհակաղակականը եւ դե առհասարակ ՊՊԶ գնդի գրավման հետ կապված տարբեր գործարքների մասին են խոսում, ընդհանուր միջազգային Սարգսյանի պայմանով։ Կարող եմ դրանց պատասխանել, բայց եկեք այս հանգամանքին, այո, չէ, սրանք տարբեր բաներ են, այս դեպքում տարբեր են, որովհետեւ սա անհեթեթ խոսք է, անհեթեթ մեղադրանք է։ Նախ բոլորս հասկանում ենք, որ ոչ Դարսեֆիլյանը, ոչ ես, ոչ էլ օրինակ Մխիթար Ավետիսյանը չունենք պետական լծակներ, պետական լիազորություններ, որպեսզի կարողանանք հանգամանքներ պարզել եւ ըստ այդմ պատասխանատուներ որոշել եւ ըստ այդմ նրանց կապվել համաձայնությունը։ Հիմա այդ իմաստով, եթե ես որևէ մեկին ասեմ, որ նա օրինակ այս ինչ վատ բան ունի, գողություն է արել, եւ ասեմ, գիտես ինչ, ապացուցիր, որ դու գողություն չես արել, ինչ կպատասխանի այդ մարդը, նույնն էլ ես կպատասխանեմ։ Չկա պատասխան, ինչին պատասխանեմ, որևէ ապացույց կա, որ գործարքը եղել, չկա ապացույց, եւ չի կարող լինել, որովհետեւ չի եղել, եւ չէ կարող լինել, ինչպես կարող էր օրինակ դու քո թշնամու հետ գործարքի գնաս, չէ՞ որ թշնամիներ էին եւ են, ում հետ գնան գործարքի։ Դե հիմա մենք գնում ենք Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ գործարքի, դա դավաճաներն են գնում, մենք չենք գնում, այսինքն եթե ասենք, որ դե ուրեմն ապացուցեք, որ մենք դավաճան ենք, ինչին ենք դավաճաններ, միչև հիմա քանի ինչքան մեր ժողովուրդը ճանաչում է
Օրինակ, ասենք, Ժիրայր-Սեփիլյանը ավելի շուտ է սկսել քաղաքական գործունեությունը, լավ, որտեղից ես եմ ներկա եղել, Սարդարապատ շարժման անդամ եմ դարձել 11 թվականից, թող 11 թվականից թեկուզ առայսօր ասեն, որ մենք տարբեր բաներ ենք ասում, կամ տարբեր բաներ ենք անում, միշտ նույնն ենք արել, չէ՞, միշտ նույնն ենք ասում։ Պայմանավորվածություն գործած իշխանությանը, դա իհարկե Բիլյան, հողերի հանձնում, պատերազմի հետաձգում։ Հիմա արդեն գնանք մյուսին, այո, պատերազմի հետաձգումը հետևանք էր մեր գործողության։ Բայց դուք իմացել եք ինչի համար եք դա անում։ Անշուշտ, որ մենք գիտեինք, որ Սերժ Սարգսյանը, եւ բազմիցս խոսել ենք այդ մասին, որ Սերժ Սարգսյանը պատրաստվում է հանձնելու, մոտավորապես այսպիսի ինչ եղավ 20 թվականին, պայմանավորված պատերազմ պիտի լիներ, հետո պարզվեց, որ հիշում եք Սամվել Բաբայանի բացահայտումները, Արկադի Կարապետյանի բացահայտումները, պարզվեց, որ ապստամբությունից ուղիղ մեկ օր առաջ Սերժ Սարգսյանը եղել Արցախում եւ տեղի ռազմաքաղաքական ղեկավարությունը համոզել է, կոտրել է նրանց դիմադրությունը, որ այո, պետք է հանձնվենք, որովհետև ուրիշ տարբերակ չկա։ Նա 4 անգամ այդպիսի խորհրդակցություն է անցկացրել, առաջինը ապրիլյան պատերազմի հենց օրերին, հետո եւս 2 հատ ընթացքում եւ 4-րդը հենց հուլիսի 16-ին, լույս 17-ի գիշերը եւ 17-ի վաղարավության մենք այդ գործողությունը կատարել ենք։ Պատահականորեն նաև զուգադիպել են այդ օրը Շուշիում Արա Պապյանի, Հայկ Մարտիրոսյանի, հիշում եք, Շուշիի հռչակագիրը, այսինքն հայության մեջ հասունացած էր, բոլորը հասկանում էին, բոլոր մտածող մարդիկ, այդ հարցով զբաղվող մարդիկ հասկանում էին, որ ուր որ է հանձնելու է այս մարդը, կամ էլ լինելու է պատերազմ լայնամասշտաբ։ Պատերազմի միջոցով պիտի հանձնի, չի կարող ուղղակի թուղթ ստորագրի, ասել դե դիմա դուրս զորքեր դուրս եկեք գնացեք, այդպիսի բան չի լինի։ Ապրիլյան պատերազմը ցույց տվեց, որ չի լինի։ Ապրիլյան պատերազմը նվազագույնի առումով հետախուզություն էր, կարող ենք ասել, մարտի միջոցով հասկանալու համար, թե ինչ է դիմացը գտնվում, իսկ առավելագույնի իմաստով փորձ էր չեղքելու պաշտպանական գիծը, խուճապ առաջացնելու եւ այդ խուճապի ֆոնի վրա այդ ստորագրությունը կորզելու եւ ասելու, դե ժողովուրդ ջան, զորքը փախավ, մենք ինչ կարող ենք անել։ Բայց տեսան, որ զորքը չի փախչում, տեսան, որ ժողովուրդը ուզում է կռվել, մարտնչել իր հայրենիքի համար, մտածեցին լայնամասշտաբ պատերազմը։ Սերժ Սարգսյանի օրոք չհաջողվեց, որովհետեւ մենք ձախողեցինք, եւ մենք ոչ միայն մենք, այլ ժողովուրդը ձախողեց։ Եթե ժողովուրդը մեզ չաջակցեր, մենք ինչ կարող ենք անել։ Մենք կպահային այդտեղ, դեմքահարներով հատած շարքից կհանեին եւ հարցը կլուծեին, վերջում էլ կգրոհեին եւ հարցը կլուծեին։ Ժողովուրդն է կանխել։ Ժողովուրդն է կանխել։ Մենք ընդամենը տրիգերի դեր ենք կատարել, իհարկե։ Ժողովուրդն է կանխել։ Մենք օրինակ ենք ծառայել ընդամենը, առանց ժողովրդի ոչինչ հնարավոր չի անել։ Եթե որով մեկը կասի, որ Սասնածռերի խմբի 31 տղաները միայն իրենք իրենցով կանխեցին, դա ես կվիճեմ նրա հետ։ Չէ, նկատում եմ նաև գործողության մասնակիցների տեղում շարքի։ Ժողովուրդը, եթե թիկունք չկանգներ, ոչ մի բան էլ չէր լինելու։ Մենք բացարձակ ձախողելու ենք ամեն ինչ, ժողովուրդն է։ Գործարքը չէր։ Գործարքը չէր կարող լինել, հիմա բացատրեմ ինչի համար։ Սերժ Սարգսյանը անկախ Հայաստանի ղեկավար չէր, ոչ էլ Նիկոլ Փաշինյանն է անկախ Հայաստանի ղեկավար։ Նա ինքնուրույն որոշումներ չէր կարող կայացնել։ Նա չուներ իր ձեռքի տակ միայն իրեն ենթակա հատուկ ծառայություններ։ Պետք է կազմակերպվեր դա հատուկ ծառայությունների միջոցով, չէ՞։ Սերժ Սարգսյանի ենթակա, ձևականորեն ենթակա հատուկ ծառայությունները ռուսական հատուկ ծառայությունների գավառական ստորաբաժանում են։ Եվ Սերժ Սարգսյանը չէր կարող Պուտին-Լավրովյան պլանը ձախողել առանց նրանց իմացության, նրանցից գաղտնի, չէր կարող այդպիսի բան անել։ Ինչ, անգամ Սերժ Սարգսյանի կենցաղն է վերահսկվել։ Համաձայն չեք դրան, որ Սերժ Սարգսյանը ասկողության տակ էր։ Կարծում եք Սերժ Սարգսյանը ինքնուրույն պետության ղեկավար էր, եթե ինքնուրույն պետության ղեկավար էր, ասա ամեն ինչ կեղծ է։ Մի խոսքով, կարծում եմ ոչ մի ողջամիտ մարդ այդպես չի կարծում։ Եվ ուրեմն պիտի ասենք, որ ռուսներն էին կազմակերպել, ոչ թե Սերժ Սարգսյանը։ Ռուսաստանը, հասկանալով, թե ինչպիսի զարգացումներ են, տեսեք, հիմա Ռուսաստանը ոչը քաշում է ու փախչում Ուկրաինայից, չի կարողանում կոլեկտիվ արևմուտքի դեմը կանգնել։ Ինչու չի կարողանում? Որովհետև արդեն իր դիմաց կանգնած է ոչ թե Թրամփյան, այլ Բայդենյան Ամերիկան։ Պատճառը սա է, Եվրոպան չէ, որ քշում է Ռուսաստանին, Ամերիկան է քշում Ռուսաստանին, իսկ Թրամփյան իզոլյացիոնիզմի շրջանում նաև հավանական հնարավոր եղավ այս պատերազմը։
Ուրեմն, տեսնելով թե դեպի ուր է գնում, եւ բոլորս էլ գիտենք, չէ՞, որ Թրամփի ընտրություններին նաեւ ռուսներն են իրենց մատը ըստեյության, դա համարյա ապացուցված փաստ է։ Եվ արդյոք անկախ դրանից, իրենք տեսնում էին, թե դեպի ինչ փուլ է, փոքր փուլ է մտնում աշխարհը, իրենց համար բարենպաստ վիճակ էր։ Եթե 16 թվականին լիներ պայմանավորված պատերազմը, հիմա Հայաստանը, ռուսներն ու թուրքերը մարսել էին լրիվ։ Բացարձակ մարսել էին, այսինքն այն բոլոր բացական դրսևորումները պատերազմից հետո, որ մեր նկատմամբ մենք տեսնում ենք, այն բոլոր ճնշումները, Միջանցք, ճանապարհներ, ինքնիշխանության հանձնում, Արցախի հանձնում, սովետական սահմանների ճանաչում եւ այլն եւ այլն եւ այլն, այդ ամենը հիմա արել վերջացրել էին, որովհետեւ Թրամփյան Ամերիկայի օրոք աշխարհում, այս ռեգիոնում իրենք ինչ ուզենային կանեին, եւ ոչ մեկը չէր կարող իրենց դիմադրել։ Ահա այդ անդունդային կարճ ժամանակահատվածի վրայով սասնազրերի ապստամբությունը հնարավորություն տվեց Հայաստանին ցատկել եւ անցնել դեպի Բայդենյան ժամանակաշրջան։ Բնականաբար մենք դա ոչ էինք կանխատեսել։ Ես ասում եմ, դա եղավ որպես հետևանք։ Հիմա տեսեք, դուք խոսեք։ Հիմա կավարտեմ, եթե մենք Պուտինի եւ Լավրովի հետ գործարքի մեջ էինք Ռուսաստանի պլանները ձախողելու առումով, ապա կներեք այստեղ արդեն մարդկային Եթե ժամանակը սպառվել է երկու բառով, հա, հիմա իրադարձությունները տպավորություն է, որ շատ ավելի կանխատեսելի են, ձեր նշած, հա, բոլոր այն խնդիրները, որոնք եթե լինեն 2016-ին պատրաստվում, շատ ապա հիմա մարսել էին, հա, այնինչ հիմա կատարվում է, սպասվում է ապագայում, չգիտեմ, սահմաններ, Արցախի կարգավիճակ ու այսպես շարունակ Թուրքիայի հետ հարաբերություններ, հիմա փորձելով կանխատեսել, թե ինչ է մեզ սպասվում և ձեզ լավ բան չի սպասվում այդ զարգացումներից։ Եթե մենք սուբյեկտայնություն հանդես չբերենք, վատ բան չի ստացվում, լավ բան չի սպասվում։ Եթե սուբյեկտայնություն հանդես բերենք, շատ լավ բաներ են սպասվում, այսինքն, եթե մենք միշտ խնդիր ենք ունեցել չարյաց փոքրագույն ընտրելու, վատի և վատագույնի միջև ընտրելու, ապա այսօր մենք հնարավորություն ենք ընտրելու վատագույնի և լավագույնի միջև։ Սա է այսօրվա տարբերությունը։ Կան գործողությունների կոնկրետ պլան ձեզ մոտ, նկատի ունեցել անդամների, ովքեր այդ վատ տարբերակը կանխելու են ընտրության։ Ամբողջ մեր գործունեությունը դրան է ուղված եղել, բազմաթիվ փոքր վտանգների, անմատաբար փոքր վտանգների կանխման մեջ մեր շարժումը ունեցել է իր շատ կարևոր անփոխարինելի լուման, չի եղել վճռորոշ ամեն անգամ, բայց ունեցել է իր լուման, ցավոք սրտի վճռորոշ միշտ եղել է արտաքին ազդեցությունը, բայց լավ առումով ազդեցությունը, կոնկրետ ԱՄՆ-ի և զգալի չափով Ֆրանսիայի, բայց մի օր պետք է մեր ժողովուրդը ոտքի կանգնի և իր ճակատագրին տեղ կանգնի։ Մենք պատրաստվում ենք դրան, մենք պատրաստվում ենք առաջիկայում կհայտարարենք մեծ հանրահավաքի օր և կմոբիլիզացնենք ժողովրդին արդեն գետնի վրա շարժում սկսելու համար։ Եվ նաև այս գործընթացի մասին իմանալով է, որ մեր այս հաղորդման ընթացքում քննարկված օպերացիան կազմակերպվել է, դա դրան խանգարելու նպատակով։ Շատ լավ, այո, կամ ոչ տրամաբանության մեջ, էլի եթե հայրենիքի մասին է խոսքը լինելու, միջոցների մեջ խտրություն չենք դնելու։ Հիմա դրա կարիքը չկա, եթե զենք վերցնելու նկատի ունեք, հիմա դրա կարիքը, փառք Աստծո, որ դրա կարիքը չկա հիմա։ Շնորհակալ զրույցի համար։ Հարգելի հեռուստադիտողներ, տաղավարում Հազգային ժողովրդավարական Բևեռի խորհրդի անդամ Վարուժան Ավետիսյանն էր, շարունակեք հետևել մեր աշխատանքին։